Oh.
Հայաստանում այս եկեղեցու պատմությաններ իրենց յուրահատուկ և անփոխարինելի տեղ ունեն, ոչ թե դրա համար, որ այստեղ խուլեր կան, այստեղ խուլերի համար կազմակերպում են ինչ-որ ծրագրեր կամ միջոցառումներ, այլ պարզապես դրա համար, որ իրենք մեր կյանքում ներկա են և thank you.
Thank you.
ներկայացնեին նա։ Ինա, Ինա։ Thank you.
երազանք նմիշտ, որ իրակներ դրոցում մենք ունենանք երջանում և ուսում եմ այդ երազանքը դր մեր իմայց երազանքը իրականացման ուղի մեջ է, բնականաբար ոչ հիարժեք, ոչ ամբողջական, քանի որ մենք եք էստեղ նոր ենք սկսել, ուսում եմ այդ մեր երեխաները դեռ ավելի ծերտել եկեղեցու պիտի պատրաստեն։ Իմ երազանքն է, որ ես երեխաները մեր եկեղեցում պատրաստեմ։ Պատրաստի առումով իրենք բավականին իշխան երտեւյակ են, շատ ապա սովորել են ինչ-որ երկել, բայց դեռ ամբողջական չի, երբ որ պատրաստ կլինենք, այն ժամանակ վստահ եմ, որ դուք եք ուղղընտրեք և երեխաների շուտերով նաև պատարակների ավոր բարձրացնեք առասպանց։ Այսպես որ երազանքը շատ ունենք և ես անգեծ ասած շնորհակալ եմ բոլորից մեր համայնքի, բոլոր այդ մարդկանց, ովքեր որ այս եկեղեցում են, այս եկեղեցու կողքին են կանգնած, իմ կողքին են կանգնած, որովհետև ձեզ հետ ես չեմ դադարում երազելուց։ Եվ քանի դեռ մենք կարող ենք երազել ապագային նոր ծրագրեր, նոր դիսեր պայքարել, ուրեմն մենք դեռ շատ ու շատ ամերի, մենք դեռ շատ երկար ճանապարհ ունենք քայլելու։ Կրկություն այդքան ոչ չի, բավականին ես դրես հեռու, մեզ համար մի իրականություն է մարդկային տեսանկյունից։ Այնպես որ այդ ճանապարհը պարզ չպիտի քայլենք, այդ ճանապարհին միասին պիտի քայլենք շատ ու շատ հաջողություններ արձանագրելու, արձանագրելով և բոլոր մեր ձախողությունները, մեր դժվարությունները հաղթահարելով։ Այնպես որ այդ ինչ որ այսօր ներկայացվեց, լավ կամ վատ, ես ուզեցի այսօրվա բոլորը, ես այն ամեն ինչ որ այս դեպի դրա տեղ ունեցավ, լավ կամ վատ, բայց անգերծ էր, ես ուզեցի այս ամեն ինչը նվիրել մեր համայնքի և մեր համայնքի յուրաքանչյուր հավատացյալին, որովհետև նորից եմ ուզում ընդգծել այս հանգամանքը, որ եկեղեցին զորավոր է, ամուր է, ձեզանոր, մենք է ձեզ մեր գոյությունը կամ մեր ծառայությունը ստեղի մասնումից ձեզանոր։ Շնորհակալ եմ բոլորից, մեր Կիրակնուրիայի երեխաներից բոլորից, ես միշտ իհարկե ես էլ դեր քչի, որ ասում եմ մերնալ դրա համար, բայց մեր Կիրակնուրիան շատ լավ ունի, շատ ուրախ եմ, շատ հպարտ եմ մեր երեխաներով։ Ես ուզում եմ մեր Կիրակնուրիայի ուսուցիչներին, բոլոր մեր ուսուցիչներին շնորհակալություն հայտնել։ Իմ խորին երախտագիտությունը և շնորհակալությունը մեր երիտասարդաց միության անդամներին, Երևանի երևանյան ծրագրերի և միջոցառումների շրջանակներում մեր երիտասարդները իրենց ուրույն և հաստատուն տեղ ունեն։ Ես ուզում եմ վերջին հաշվով այն ինչ որ այսօր ներկայացվեց խուների հետ երիտասարդաց միության ջանքերն էին, որ նաև մատուցվեց այսօր ձեզ։ Ես պարզապես պիտի ցանկանամ մեր երիտասարդներին, որ իրապես իրենք կարողանան այս եկեղեցում իրենց տեր զգալ, տան տեր, ընտանիքի անդամ։ Ես ուզում եմ այդ շնորհակալությունը մեր կողմից հնչի տերի սահույթից։ Տեր հաջորդ, ահանց տեր հաջորդ, ես արդեն ափսոսում եմ, որ երիտասարդ չեմ, որ իրենց ես լինեմ։ Եվ ափսոսում եմ, որ կոչ եմ։ Գայանի, այս ոսկերը պատմության մեջ պետք է գրվի, ուղերի պատմության մեջ է։ Օրդնյան դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հետ գինս ես, Սուրբ եղիցի անունքով, եկես սարկայությունքով, եղիցին կանքքով, որպես էր գինս եպեկի, ըսաց մեր հանապասորդ, դուր մեզ այսօր, և թող մեզ ըսպարտիս մեր, որպես և մեր թողուք մեր ոց պարտապանած, և մի տանիրս մեզ իր փորձություն, այլ փրկիած մեզ իչարել, զիքոյ արքայություն,
և սորություն և հարգավիտյանս։ Ամեն։ Պահպանիաս մեզ Քրիստոս Աստված, ընդթովանիաս Սուրբ և պատվատար խաչիկո խաղաղության, հրկյա հերևելի և համերևույն թշնամբույն արժանավոր յարգության փառավորել Սայր և Սորդի և Սուրբ Հոգին, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից։ Ամեն։ Շնորհակալություն ամենքիդ այս կարգին։